Հրաբեր Նաիրապայցյան, մենք այսօր ունենք ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի դիր, այսինքն օրակարգումը նաև Հայաստանի պետության, պետականության սուվերեն տարածքները Հայաստանի պահպանելու խնդիր, ոչ միայն Արցախը պահպանելու խնդիր, եւ հայտնի է, որ ադրբեջանական զինուժը մեր սուվերեն տարածքը հետ գործել, նրանց հանելու օրակարգային ինչ շոշափելի առարկայական ծրագիր ունեք եւ առհասարակ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պահպանելու։ Նախ շատ օրինակ է, որ այդ հարցը հնչում է, որ արդեն տարի ու կես է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում պաշտոնական տվյալներ 41 քառակուսի կիլոմետր զարդել է թշնամին և որևէ կերպ այս իշխանությունները որևէ բան չեն անում նրանց այդ տարածքից հեռացնելու համար։ Ինչ պետք է անել, նախ պետք է չթողնել, նախ պետք է ուղղակի չթողնել, և ես վստահ ասում եմ, որ կա այդ հնարավորությունը չթողնելու, բայց մենք տեսանք ինչ, եկան 60-70 հոգի թշնամի պետության զինուժը մտավ Հայաստանի տարած, Նիկոլ Փաշինյանը երբ պարզ տվեցին, այս ոնց եղավ, ասեց, տարվա կեսը ձուն եկած ծարի համար ես ինչ պետք է կռիվ անեի, ու դրա համար դրանից հետո առաջացավ արդեն այն սպառնալիքը, որ իրապես Հայաստանի տարածքային ամբողջականություն կարող է խախտվել։ Ինչ պետք է անենք, պետք է հենց առաջին օրվանից մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության հետ եղած պայմանագրի հիման վրա գործուն միջոցներ ձեռնարկենք և ստիպենք Ադրբեջանը հեռանալ մեր տարածքից։ Ելի վերադառնում եմ մեր բանակին, բանակը պետք է վերականգնել օր առաջ, բանակը պետք է լինի, առանց բանակի, առանց մեր բանակի մեզ ոչ մեկ չի պաշտպանելու, մենք չենք կարող լինել անվտանգ, բանակը դա ամենակարևոր պետական կառույցն է, որը ապահովելու է երկրի կայունությունը և անվտանգությունը։ Եթե մենք ունենանք բանակ, Ադրբեջանը վստահ է չէր փորձելու նման քայլի գնալ, բայց տարածքային ամբողջականության հետ մի քիչ ավելի երկար կխոսեմ, մենք տեսնում ենք, որ իշխանական թևի ներկայացուցիչները, այդ թվում Նիկոլ Փաշինյանը մշտապես խոսում են, որ Հայաստանի տարածքում կան այնպիսի գյուղեր կամ տարածքներ, որոնք պատմական Ադրբեջանին են պատկանում, ես չեմ հասկանում առհասարակ նման արտահայտության անողի մտքի փայլատակումը։ Տեսնեք, Ադրբեջանում մեկը ասի, որ 40 մետր հող կա, որը հայկական է, չկա։ Մենք այդ հայտարարությունների արդյունքում Նիկոլ Փաշինյանը և իր իշխանության ներկայացուցիչները դրույթ են տալիս Ադրբեջանի բռնապետին խոսել արդեն, որ դեմարկացիա և դելիմիտացիա պետք է արվի ինչ-որ անհասկանալի 20 թվականի քարտեզները, որը Երևանը և Զանգեզուրը Ադրբեջանի պատմական տարածքներն են, ու դրանից հետո կիսա հումորային ինչ-որ մի հայտարարություն է անում մեր ԱԳՆ-ն։ Դուք հասկանում եք, ինչի մասին ենք խոսում։ Հիմա մի հատ կարևոր դետալի մասին եմ խոսում։ Երբ Շուշիում ստորագրվեց Ադրբեջանի և Թուրքիա միջև այդ հայտնի Շուշիի դեկլարացիան, շատ կետեր կան, որոնք վտանգավոր են Հայաստանի համար, բայց ամենակարևորի մասին խոսենք։ Շուշիի դեկլարացիայի մեջ սևը սպիտակով գրված է, որ պետք է քարեր ձեռնարկվեն, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը ապահովելու համար։ Դրանից հետո դեկլարացիան տարվեց Թուրքիայի և Ադրբեջանի խորհրդարաններ, որտեղ վավերացվեց, և այդ դեկլարացիաներին, որոնք ունեին դեկլարատիվ բնույթ, միջայտ տրվեց մեր պետական օրենքի, մեր պետական օրենսդրության մեջ։ Այսինքն հիմա Ադրբեջանն ու Թուրքիան պետական ողջ ապարատը պետք է քալել ձեռնարկեն այդ մեր պետական օրենսդրական օրենքում գրված Զանգեզուրի միջանցքը թողի կոչելու համար։ Ինչ ենք մենք տեսնում այստեղ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, Զանգեզուրի միջանցքը կյանքի կոչելու դեպքում կվտանգվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա հարց են տալի, հա դու որպես երկրի ոչ բարով վարչապետ ինչ ես անում, արձանագրում ես և անցնում ես առաջ,
հոգնարից են կրկնում, բանակի վերականգնում, մեր դիրքերի վերականգնում միջազգային հարթակներում, մեր հիմնական գործընկերների հետ դիրքերի բարելավում, վերականգնում, Ռուսաստան, ԵՄ, ԱՄՆ, Իրան, Չինաստանի հետ պետք է շատ լավ հարաբերություններ ունենանք, Հայաստան, մենք պետք է սաղի նորմալ աշխատենք, Նիկոլ Փաշինյանը ունի ունիկալ մի գիծ, բնավորություն, բոլորի հետ հարաբերությունները փչացնելու, բոլորի հետ, կգնայք ինչ բոլորի հետ վատ հարաբերությունների մեջ, անգամ իր թիմի անդամների հետ, պարբերաբար ամենամտերիմների հետ կրվում է, հետո տանում է ստացվում է, հետո չգիտեմ ինչ անում, ինչ անում, պետք է փոխվի, այս մարդիկ չգիտեն ինչ է պետությունը, չգիտեն ինչ է պետական կառավարումը, ինչ է պետական մտածելակերպը,